Օմեստ եմ Սուրբ Քրիստոսի անը փառավորվի սիրելի ասա ժողովուրդ որ մեզ կրկին ու կրկին ավակելայ Սուրբ խորանում ի Սուրբ Եևանարատ խոսքերը մեզ մատուցանելու եւ ին մեջ Աստվածային սրբություն եւ Աստվածային կյանք զարգացնելու ամեն դա յեկեղեցու գերագույն դերը հովի գերագույն դերը յեկեղեցում եւ յեկեղեցու դերը աշխարում որ սրբության մակարդակը բարձրացնի սրբությունը ցույց տա աշխարին թե ինչ պատվավոր մաքուր անարատ բան է ամեն ոչ թե բառացի սրբությունը ապա գորտնական սրբություն ամեն իսկ գորտնական սրբությունը բխում է գորտնականորեն սուրբ ասուետ հարաբերվելուց եթե հարաբերվար չես կարա սուրբ չլաս ամեն ամեն ուրեմն այսօրն է սերտողությունն է առաջի թակավորած 24 երրորդ գլխիցս կսկսած Դավիթը քարայրում խնայում է Սավուղին եւ հասկանում նրա անիրավությունը, չարությունը։ Տես որ ես բարի եմ քեզ քարայի սպանեի, բայց ես քեզ կյանք շնորեցի, որ գնաս մարդած չարախոսությունների չլսաս։ Ամեն։ Ամ. Տես ես քեզ սիրում եմ, եթե ճշնամի համարه‌ای այսօր քեզ սպանեի։ 24-րդ գլուխ։ Եվ այնտեղից վեր ելավ եւ Ենգադի ամուր տեղերումը նստեց։ Եվ երբ Սավուղը բրիշտացիներիցը 7 դարավ, նրան իմացին եւ ասացին. «Ահա Դավիթ է Ենգադի անապատումն է»։ Եվ Սավուղը բոլոր իսرائیլիցը 3000 ընտիր մարդիկ առավ եւ գնաց, որ Դավիթին եւ նրան մarczած Որոնե այծամած Ժայրերի վրա։ Եւ եկավ ճանապարի վրա եղող ոչխարների փարախները եւ այնտեղ մեկ քարայր կա եւ Սավուղը հարկավորության համար ներս մտավ եւ Դավիթը իր մարդկանցովը այն քարայրի ներսում է նստել էր եւ Դավիթի մարդիկ նրան ասացին ահա այս այն օրն է որի համար Տերը քեզ ասել է թե ահա քո թշնամին քո ձեռքը կմատնի Եվ քո աչքերին հաջո երևծածը արանն էր։ Դե ասում են վերջեսի լրիվ ոսոք կամքնա։ Բայց աստված ինչա ասում որ ձեր մտածած բարին իմ բարին չէ։ Որքան որ, որ հերոյա երկինքի երկրից, այնքան ձեր ծրագրած ու մտածած բարին հերոյա իմ բարի մտքերի ու ծրագրերիից։ Եվ Դավիթը վերակացավ եւ Սավուգի վերարկուի մի ծայրը ծածուկ կտրեց։ Եվ այհետո Դավիթի սիրտը խղճաց, այլ տեսեք ինչ խշմտանք ուներ, ինչքան նուրբ աստվածավաղ կյանք էր ապրում Դավիթը։ Եվ այհետո Դավիթի սիրտը խղճաց, որ Սավուհի վերարկուի վերարկուից այրիցը կտրեց։ Տեսեք այս նուրբ խշմտանքի մարդը ո՞նց արեժ դառնում՝ բղծում Ուիրայի կնոջը, իրա թշնամ ու իր հալածողի հանդերցի ծայրը կտրիր, խշմտանքեր առաջացե։ Դա տեսեք սատանան ոնց կարա քեզ քցի ու ամդունդը ուղարկի։ Որ բացարձակապես մեղքը գործես ու չխղճա արվես։ Այսպես այլ, ես, որայ, է այը այսօր աղանդավորների անկումը։ Քիչ-քիչ ճղերից դառերա դա յերան, ամեն։ Եօդերորդ խոսք։ Եվ իր մարկասն ասած. Աստված չանե որ տිරոջ օտյալին Իմ ጢրոճը այս բանը անեմ, որ իմ ձերքը նրա վրա մեկնեմ, որովհետև նա ጢրոճ օտյալն է։ Ուրեմն էսի շատ աղանդավոր օվիրներ վեստում են ու իրաց պխտությունների պաշտպանիջ վահան են սարքում։ Մենք ጢրոճ օտյալն ենք, իրավունք չունենք կբնել։ Ուրեմն լսեք, ես թե բացատրեմ, սա էլ ጢրոճ օտյալ չէ, դեւի օտյալեր իմաստ է։ ጢրոճ օտյալեր այն ժամանակ, երբ հնազանդ ես ጢրոճը։ Եթե դեր արդեն ղարշե հերացել իրենից, է Իրանից եւ նրա տեղը չար դեվի ողիները եկել են դեվի օտյալաստը ասես դավիթը տքար խշմը տանք ունի եւ նաեւ ինք իր պատերազմը թողมา տիրոջի յուրակը երանի Սատանը աստուծի շնամի։ Հիմա ասեն ጢրոջոցյաննա, ոչ ጢրոջ հնազանդ դրեշտակ էր անցալում։ ጢրոջ օտյալ էր անցալում, ամեն օծությունը գնացել ասթե իրենից։ Եվ իր մարդկաստն ասած, աստված չանե որ ጢրոջ օտյալին իմ ጢրոջը այս բանը անեմ։ Կամ ինքը իրան իշտ տերել։ իր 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 որ Տերից Տերը գوزա որթուն սփանի կամ իծ цаռային հա Դավիթը նուրբ խշմտանք ա ունեցի բայց դե կարամ ասեմ տկար ձեվի ե մտածում ամեն բայց որ ինքը ապավինես տիրոջ ու դատը ցուես տիրոջ եւ Տերնել դատնորավ էսի հոգեոր նա է սփանի բայց նաեւ սխալ խոսել ունի Դավիթը ամեն եւ եւ ինը մարտասն ասած Աստված չանե որ Տերոջ Օտյալին իմ Տիրոջ այս բանան որ իմ ձեռքը նրա վրա մեկնեմ որովհետև նա Տիրոջ Օտյալն է դե այսպիտի դիտի Տիրոջ Օտյալն էր բայց ինքը տենց է մտածում արդեն Դավիթ Տերսն է Տիրոջ Օտյալ նրանից հerrացել երոցությունը 15-16 գլուխները կարդացիկ եւ Դավիթը այս խոսքերով իր մարզքան զսպեց Եւ նրանց թող չտվավ, որ Սավուհի վրա հարցակվին։ Եւ Սավուղը քարայրիցը դուրս եկավ եւ իր ճանապար գնաց։ Եւ հետո Դավիթը վեր կացավ, այն քարայրիցը դուրս եկավ եւ Սավուհի յետևիցը կանչելով ասաց. «Ով Տեր իմ Թագավոր, եւ երբոր Սավուղը յետ նայեց, Դավիթն երեսի վրա ծռելով խոնարհություն արավ։ Եվ Դավիթը ասաց Սավուղին. Ինչու՞ համար էս մարդկանց խոսքին առաջ դնում, որ ասում են թե ահա Դավիթը քո ճարությունն է ուզում։ Տեսե՛ք մարդիկ էին սրում Դավիթի դեմ։ Ահա այսօր քու աչկերը տեսնում են, որ այսօր քարայդի մեջ քեզ իմ ձեռքը մատնեց եւ ասեցին որ քեզ մerd ցնեմ, բայց ես քեզ խնայեցի։ Եվ ասեցի ես իմ ձեռքը դեպի իմ տիրոջը չեմ megenil որովհետև նա տիրոջ օտյալն է բայց պիտի ներ օտյալնա յեղէ տիրոջ օտյալն է Դավիթը ծեր համար եւ շատ օվիրներ ասում են թե Տեր եմեթապ օձը ու ծերա եդ վերջում հավետ մեր եդա, քավ լիցի, է քավլիցի պղծված հերիցները երաց է իրավորտիներիցները երաց է, է անգամ Դավիթ եթե դի վտանգ չներ հիցուն մեծ առմոսում Տեր, չեր ասի ամեն ինչը তোর, բայց քո սուր փոքին ինձ մե վեր մի առ։ Ամեն։, ամեն. Ուրեմն հավանականություն կոր գնալու, կամ Դավիթի, Դանիելո աղօթումա Տեր, փայլեցիր քո երեսը մեր ամայացած սրբարանի վրա։ Ամայացած ամեն, է բացակայությունն, ամեն։ Ուրեմն Տերը ղարշե հերացել էր։ Իսկ եթե Հիսուսի պատմություն ասավ, եթե Թաքարին բնաջիջ չանեք, Ես ձեր մեջ չեմ գահերացել եմ Ձեզանից։ Ուրեմն հնարավոր է որ մեղքի պատճառով Տերը կարա հեռանա ու դու մտնևես դևերի եւ չարիքի ձերք։ Ամեն։ Ամե. Ես իմ ձերքը դպիմ Տիրոջը չեմ մեղնիլ, եսի Դավիթն ասում, որովհետեւ նա Տիրոջ օտյալն է։ Եւ տես հայ, եւ տես հայրիմ, տես քո հայրի, վերարկուից այրիմ ձերքինն է։ Եւ ես Քո վերարկուի ծայրը կտրելով քեզ չմերցրի հասկացիր եւ տես որ իմ ձերքին ճարություն եւ անօրինեություն չկա եւ քեզ դեմ մի հանցանք չեմ արել բայց դու ուզում ես իմ անձ մերցնել դերդ դատաստանան է իմ ու քո մեջ եւ դեր ին վրեժ է քեզանից առնել բայց իմ ձերքը քեզ վրա չի լինի Ես դե եք էսի Դավիթ ներող տար էլի որ ես չեմ սպանի ես վստ아ում եմ տիրոջը ինչպես որ վաղեմի առակն ասում ե, է անկամ կարը սպաներ էլ որպես ճշտամու հասկանում ես բայց ասում է ես խղճում եմ մի գույցի իդ դառնաս ինչպես որ վաղեմի առակը ասում, ե, ասում ե, է առակն ասում է անօրենիցը դուրս կգա անօրենություն Բայց ինձ երկե քեզ վրա չի լինի։ Ես չեմ սպանիք, ուխտ եմ որը։ Իմ աստվածնից զորա, կոդատնեսկոնի, դուքը շվարես։ Իսրայելի ի թակավore որի հետևից է դուրս եկել, եւ դու, որի հետևից ես ընկնում։ Միเมրաց շան հետևից, մի լուի հետևից, եւ Տերը դատավոր լինի։ Եվ իմ ու քո մեջ դատաստանան է։ Եվ տեսնե ու իմ դատը var է։ Եվ ինձ քո ձերքից են ազատé։ Եվ երբ որ Դավիթը վերջացրեց այս խոսքերը, Սավուգին ասելը, Սավուգը աս, Սավուգն ասաց. «Այս քո ձայնն է, որ չակ իմ Դավիթ»։ Եվ Սավուգը իր ձայնը բարձրացրեց։ Եվ լաց եղավ։ Տեսեք, Սավուղն էլ չի ուզում։ Եվ Դավիթին ասեց. «Դու ինձ անից արթար ես, եսի Սավուղն ասում։ Որևէտև դու ինձ ինձ բարիկ հատուցրիր, բայց ես քեզ ճարուիկ հատուցրի։ Եվ դու այսօր քո ինձ արած բարությունը հայտնեցիր, որ տերը ինձ քո ձեռքն եմ ատնել, բայց դու ինձ չմերցրի» որովհետեւ երբ մեկ մարդ իծ ծնամին գտնելու լինի, թող գտա որ նա խաաության գնա։ Մի խոսքով ասում եմ, որ դիմ ծնամին չես։ Եվ այսօր քո ինձ արածի փոխարեն տերը քեզ բարիք հատուցանե։ Տեսեք, անկամ ծնամուն եթե բարի կանես, բարի կստանաս։ Այո, դա ամենակարևոր բանն է։ Եվ հիմա ահա գիտեմ որ դու անշուշտ <th>ակավոր պիտի դառնաս։ Թե ինքը գիտեր, ինքը ամոզված էր որ Աստված նրան <th>ակավոր է անելու, բայց ուզում էր ոսու դեմը գոտե մարտեր։ Ցիրուցան եղավ։ Եվ հիմա ահա գիտեմ որ դու անշուշտ <th>ակավոր պիտի լինես եւ իսրայելի <th>ակավորությունը քո կու ձեռքումը պիտի հաստատվի։ Եվ հիմա Տերով է ինձ երթում արա թե ինձանից հետո Իմ եսի ᱥավուղը նկատի ունի իմ սերանդին չես մերցնիլ եւ իմ հոր տանից է իմ անունը բնաջին չես անիլ եւ Դավիթը ᱥավուղին երթում արավ ᱥավուղը գնաց իստունը եւ Դավիթը իր մարդկանցով վեր ելավ բինդ դերը ամեն աշխանով ավարտեցինք Արաջի Թակավորած 24-րդ գլխի ծերտողությունը։ Ամեն։ Սամվելի մահը Նաբաղի հիմարությունը, եսի որ կรามոլ Նաբաղներ։ Եվ Աբիգիայի խելակությունը, Երանին Կովակիսին, որ Աբիգիայի նման իմաստուն քին կունենոն, կամ Սեփորայի, tesek Մովսեսի քինը Աբիգիան իրականից այս Նաբաղը արժանի չեր ես։ Նոմուսով կնոջ ɓայց դես Աստված փոխեց եւ տարավ Դավիթին կողակի ցարավ։ Ինչ երեքի մեր էր, բայց Դավիթը չնայեց դրան։ Նայեց դրա խելոքությունը, խոհեմությունն ու իմաստությունը եւ փափագեց որ Ամուսնանա հետ, որովհետեւ أتենց խելացի կինés քիչատրվում։ Ես դելը ասում եմ էտի arachini կինը Աստվազանից པարգևա տրվում։ Ամեն։ Ուրեմն Սամվելի մահը ᱱաբարի հիմարությունը եւ Աբեգի այ խելոքությունը եւ Սամու엘ը merav եւ բոլոր իսرائیելը ժողվեցան եւ նրա համար սու քարին եւ նրան թաղեցին իստանը Ռամայում Տան մեջ չէլի տունով գյուեց իր քաղաք Ռամա քաղաքում թաղեցին իր տանը Ռամայում եւ Դավիթը վերկացավ իջավ Փառանի անապատը եւ մահ ոնի մեջ մի մարսկար և նրա գործը կարմեղոսի մեջ էր և նա շատ մեծ մարդ էր և 3000 ոչխար եւ 1000 այծ ուներ եւ իր ոչխարները ասրակտուր անելու համար կարմեղոսումներ լինում ասրակտուրը խոզելն ասրները մազերը կտրելը բրթ բուրթ էլի ասերը բրթ բուրթը նկատի ունի ասրակտուր ամեն որեն նոսերից ընդ դարբիտի սակի բաներին գործում ասրակտուր մի խոսքո բուրտ խոզել բուրտը կտրել բարից այիքը ասրակտուր անելու համար կարմեղոսեր լինում եւ այն մարտի անունն նաբաղ էր եւ տեսեք այս նաբաղը որ կրամոլ մարտ ու խորուրդ լինի որ մի կտոր ձեռը չի կամենալ տա ողք հատին գուտի կոկորտին կմնա այդ կերակուրը Եթե ողգավությունը իդեն ոսնած ու Եհովներին կործանումա դրա համար ինչքան ողորմած լինես ինքն աստվածօրդելու ա թեկերակուրը թե տունը եւ դու երկարագյացես լինելու ինչքան նաբաղի նման որ կրամոլ լինես մենակ քո մասին մտածես եւ յեղած չես լવાયելելու ամեն բայց տեսեք նույն ընտանիքի մեջ Աբիդիան էր ապրում Աբիդիան արավ ողորմություն եւ ապրավ երկար տարիներ եւ այն մարտի անունն աբաղ էր Եվ նրա կնքա անունը Աբիգիա։ Եվ այն կինը խոհեմա միտ եւ գեղեցկադեմ էր, բայց մարդը խստաբար ու եւ չարագործ էր։ Եվ նա Խաղեբյաններ, այդ Խաղեբյանները կոշտ ու կոպիտ ժողովուրդ էին Հավանականը էլի, ժլատ։ Քանչինս քաղեբը լավ նահել է, էլի, քաղեբյանն չեն ասում, բայց երևի դա շլատ սերունդա ունեցել։ Քաղեբից հետո եկել են այդ писինները։ Եվ դա որ դրա համար շեշտումը համ էլ քաղեբյանն ա եղել է, էլի, իտիան նաբակը չի շեշտում։ Եվ Դավիթը լսեց անապատի մեջ, որ նաբաղը իր ոչխարները խوزում է։ Եվ Դավիթը 10 երիտասարդ ուղարկեց Եվ Դավիթը այն յերիտասարդներին ասաց. Վեր գնացեք Կարմեղոս եւ Նաբաղի մոտ գնացեք եւ իմ անունով նրա ողջությունը հարցրեք։ Եվ այսպես ասեցեք. Ողջ կաց։ Քես եւ քո տանը եւ քո բոլոր ունեցվածքին խաղաղություն լինի։ Եվ իմ հա լսե�, լսել եմ որ ոչխարներդ խոզում ես, եսի Դավիթի խոսքերն փոխանցում Նաբաղին։ Եւ հիմա լսել եմ, որ ոչխարներդ խոզում ես։ Հիմա քո հովիվները մեզ հետ էին։ Նրանց վնաս չենք տվել, եւ նրանց ոգի բանը չի պատասել, որ ճապ ժամանակ, որ նրանք մնացել են կարմեւոսում, քո պատանիներին արծրու։ Իթիեւ քող նրանք ես ասեն։ Եվ այս յերիտասարտները <th> քո աչքերի առաջին շնոր գտնեն, որովհետև բարի օր որ եկանք։ Շնոր քարա քո цаրաներին եւ քո որդի Դավիթին ձերքից այդ հետ եկածը դուր։ Տեսեք եկ чиստիպում, чи դամայում, չի ասում էս պիտի տո սեմպատիտաս, նախ ասում ա որ մենք կոմար վահան են գել էլի քո օտերը պահապանելենք։ Եմի գառը չի որը հիմա նեղության մեջ ենք ինչով կարաս օգնես Եվ Դավիթի յերիտասարտները գնացին եւ այս բոլոր խոսքերի համեմատ Դավիթի անունով խոսեցին նաբաղի հետ եւ կագնեցին եւ նաբավը Դավիթի цаրաներին պատասխանեց եւ ասաց Դավիթն ո՞վ է եւ Հեսիի որդին ո՞վ է այս օրերը իր ես Տերերի Երեշիցը փախչող ցարաները շատացել են։ Ես իմ հացը, իմ ջուրը եւ խոզողներիս ամար մορտված անասուններս առնեմ եւ այն մարդ կան ståm, որ չգիտեմ թե որտեղից։ Եվ Դավիթի երիտասարդները իրենց ճանապարդ դարձան եւ գնացին այս բոլոր խոսկերներան պատմեց։ Եվ Դավիթ իր մարդկաստն ասաց։ Ամեն մարտիրոս սուրը մեջ կկապի։ Դեսի փորիмар գնումա մορթել էլի։ Լավ է որ Աբիգյային տերը օգտագործես, թե չէսի Դավիթիмар մեղկեր լիներ։ Այս չի տվել, չի տվել, դու պետք է տաս Եվ ամեն մարդ իր սուրը մեջ կապեց։ Եվ Դավիթն էլ իր սուրը մեջ կապեց։ Եվ Դավիթի յետևից 400-ի չափ մարդ դուրս եկավ, եւ 200 մարդ մնացին կարասիների մոտ։ Եվ цаրաների մեկը նաբաղի կնգան Աբիգիային իմացրեց եւ ասաց տես, ուղղմեն իմացել են իրան ճապրացյանքով, որ Աբիգյան ողորմած է, քփրգ AES որ կրամուլին։ Եվ цаրաների մեկը թողեց այդ նաբաղին դեդ եղած եղ ու վազավ տեղեկացնա եղելությունը Աբիգիային ու դիտեր Դավիթի ոխերիմ սիրտը որ կը բան յեսին հնարավորա որ մորթի սահին։ Եվ цаրաների մեկը նաբաղի կնգան Աբիգիային իմացրեց եւ ասաց. Ահա Դավիթը անապատիցը մարթիկե ուղարկել մեր ծiroչն օրտնելու համար, բայց նա, նա նրանց դուրս արա բայց այն մարդիկ մեզ հետ շատ լավն էին եւ մեզ վնաս չտվին եւ մեզանից մի բան չկորաց դաշտումը որչապ ժամանակ որ նրանց այդ ման եկանք նրանք մեզ համար պարիսպ էին դնել ցերը կնել որչապ ժամանակ որ նրանց մոտ ոչխարները արածածնում էինք եւ հիմա իմացիդ եւ տես թե ինչ ես անելով որովհետեւ մեր ծիրոջ վրա եւ նրա բոլոր տան վրա ճարիքը հասել է տեսի հոգուցեր էս մարտի գնալը ճարիքը ասել է որովհետեւ նա մի այնպիսի ճար վրեժխնդիր կարագ գրեց ճարջը Դավիթը վրեժխնդիր մարտ է որ նրա հետ խոսել չի լինի եւ աբիգիան շուտով 200 հազար եւ 2 տիկ գինի Խար, եվ ինգը պատրաստված ոչխար, եւ ինգը գրիվ հերիցորեն 100 ողկուշ շամիջ եւ 200 շարոց թու զարավ եւ եշերի վրա դր, դրավ նրանց։ Եվ իր ցարաներին ասաց. Տեսեք, այդ ցարաները ովքեր եկելին, ոնց այդ կազմաղ երբեց։ Արաջս անցեց։ Ահա ես Ձեր յետևից գալիս եմ բայց իր մարտին նաբաղին չի իմացրեց տեսակ որտեւ ժլատ էր չէր թողի գին գլուխը կը կտրի չի իմացրեց եւ երբ որ այն կինը էշերի վրա հետած սարերի անխուլ տեղերով է իշնում էր ահա Դավիթը եւ նրա մարտիկը նրա առաջնային իշնում եւ նա նրանց հանդիպեց եւ Դավիթը ասել էր ահա իմաստեն նայեք ո՞վ ա վրեժ խնդիր չար մարթը էսի Դավիթին ա վերաբերվում եւ Դավիթը ասել է ուրեմն զուր տեղն եմ անապատի մեջ այս մարթի բոլոր ունեցած բաները պահել եւ նրա բոլոր ունեցածից է մի բան չկորավ բայց նա ինձ լավության փոխարեն վատություն է անում ուրեմն տեսեք յուրաքանչյուր մարդ եկուզ որ քեզի ան ցույցա տալիս որ on շահա օգնում Իրա նպատակնա որ մի օրել դու իրեն կողքին ներացան օրուն պարտավորես կողնել եթե չկողնես կարող ես սպանիքես Ուրեմն մենք պետք է աշադի լինենք մարդկանց օկնելու նպատակները դրդա պատճառներ ինչի՞มารան ու եթե նրանք անշան խնդիր օկնում են թոքնեն եթե ոչ ուրեմն դու պետք է ընտրես մեկին որ քեզ հետոս փողով քոտունը ըսկի Ոջտե մեքը գա ինքնա գլուխ փոհապան դառնա, իր մտածելով կոյնի փոհապանեմ նաբաղի հոտերին, որ նաբաղից էլ ստանալիք ունենամ դեմը դնեմ։ Սա սխալ մտածելակերպա Դավիթին, ամեն նաբաղն էլա սխալ, որ ինքը շատ անգութ եւ անողորմա, բայց նաեւ Դավիթին էլ սխալ ունի։ Հիմա տեսեք Դավիթը խոստովանումա իր մեղքը, ស្տե ու օրնում Աբիգիային։ Եվ Դավիթն ասել է՝ Ուրեմն զուր տեղ նե մանապատի մեջ այս մարտի բոլոր ունեցած բաները պահել եւ նա նրա բոլոր ունեցածից մի բան չկորավ, բայց նա ինձ լավությամ փոխարեն վատություն է անում։ Աստված Դավիթի ճշտամիներին դեդ ճշտամին էր, էր ամառում արդեն։ Այս ինչի՞ բար ինչա՞ թե փորը չկերակրեց։ Սատանը կարար թե գարը Սա ողողնել իր եսի մար մորթել տվեց 85 քահանաների։ Ինչ կապ ունի ինի եսի մի ճղի մարերը սپان է։ Դավիթն եսի wórկրամոլության բաժնի մարերը սپان է։ Կարամոսեմ սով իր օրազու Դավիթ յորած դառնում էին մեկ։ Ամեն։ Էն է ճիշտ ունես, Դավիթն է ճիշտ ունես, բայց կարևորը ասո ճշտով։ Հա, նոբը wórկրամոլ էր եւ ժլատ, բայց նա մեր ներ ու իրավունք չուներ։ Ամեն։ Բայց որ ոսու դեմ ներ ինքը չար, աստված զարկեց այդ հենց այդ կերակուրը մնաց կոկորտին, որտեղ ինքը ինք, իրականis Դավիթի hand-ը անիրավ էր վարվել։ Դավիթը պետք է Դա, դատա թողեր Տիրոջը, ամեն։ Եվ ամենաճիշտը ամ, ցտե Աբիգիայի քայլնա։ Հիմա 22-ը կարթամսիկ Դավիթ ի՞նչ ասում։ Աստված Դավիթի թշնամիներին այսպես Եվ սրանից ավելին անե, եթե մինչև է քուց առավոտ նրա մարդկանցից մեկ արու մարդ ողջ թողեմ։ Լավ ցարաներն ինչի նորած։ Դավիճան ցարաներին ինչ էլ մորթում։ Քո քրիվը նաբաղի հետ էր, չէ՞։ Էդ նաբաղի է ժարցել է դուցի։ Հիραγ երդաստանի օրուները ինչ են ոնը որ իթունես մորթելու։ Հասկանում ես։ Աർտեն ես էլ էլ էդ վիշապ էլ էլ դամբարանից։ Եվ Աբիգիան Դավիթին հենց որ տեսավ շուտով ೇಷի վրայից իջավ եւ Դավիթի առաջին երեսի վրա երեսի վրայ ընկավ եւ ինչեւ գետին խոնարություն արավ։ Տեսեք, նույն Եղիայի ին цоկ մոտեկած ին Հիցնապետերը, ովքեր գալիս էին ասեն լսի, եսպես ասում Թակավորը, ասում էր, եթե ես ասեմ մարդեմ քարը, թո վարի ձեզի։ Եսին ինքն էտնում չէ, բայց այն մարդը, որ եկավ հարգեց որպես աստծո ծառայ, աստված էլ չվառեց նրան էլ իր զորքին էլ։ Ամեն՝ իրոք որ նաբաղը անխոհեմ էր։ Հիմա տեսեք առաջինը, որ պիսի մարդու բարգություն իջեցնի Աբիգյան ինչ անում, ծնկե կած խոնարվում է որ աղ, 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 աղաչի։ Նա կարար ասել՝ «Լկայինի Դավիթ, դու ճե՛ս ա մաճում»։ Ասենք քերակուր չի տվել քո աստվածն ասումա մորթի նա կարar այս օրենքով էլ Դավիթ հետ խոսել բայց որ որ նա էլ ըստ էտեսա որ օրենքը արժ չի լուծել որովհետև մարդն արդեն ապերից ելել է ամեն ըստի իշտ աղաչանքը խոնարվելը կոտրվելն ու փշրվելը ընկած Դավիթներին վեր կհանի եւ ալեկոծված նավերին խաղաղություն կտա այ այդ ժամանակ թե քուս քեզանից փոքր քո ворթի տակո կողագից նա աղաչա համոզա որ չթողես ավելի մեծ փորձությունների մեջ ընկնի, որտեղ ընկա Դավիթ իր կարթեն։ Տեսեք դրաမှာ Դավիթը գովեց ու էսքայլով թեկուզ նաբաղը մեռավ, բայց Թագավորի կին դարավ։ Եվ Աբիգյան Դավիթին հենց որ տեսավ, շուտովեշի վրայից իջավ, եւ Դավիթի առաջին Երեսի վրա ընկավ եւ ինչեւ գետին խոնարհություն արավ։ Հələ տեսեք Աբիդիայի խոսքերը մենակ, այ իմաստուն խոսքերը մարդու բարգություն է իջցնում։ Երնրա ոդքն կնկավ եւ ասաց. Օվ Տերիմ, հանցանքը ինձ վրա լինի, բայց հրամանտուր, որ աղախինը քո աճին խոսէ եւ քո աղախինի խոսքերը լսիթ։ Թե ասավ անցաւ որ ամortս ինձ վրա թոլնի, բայց գոնե թող երկու բար խոսեմ։ Ըստի մի անգամից Դավիթը փշրվավ որ առամասեմ դերը փախանել արտինա բիգայայի քայծից որտեվ խոնարվավ եսիտ բարծածած դոզանի ճավ Դավիթի ու ասավ թեステムեսովա նրանից է তো խոսկերով բժշկեց Դավիթին աղաչում եմ որ իմ Տերը այս ճար մարդ թե ճար ով ես ស្տե հիմի እንտեղ ասեցին цаրաներին որ Դավիթնա ճար վրեշ քնթիթ հիմա ըստե դախոշա Դավիթ դու չար անցագործ ես եկիր մորթելու Երդաստանին հիմա արդեն ինքը անարգում է իրողակցին որ Դավիթի բարգությունը իջեցնի ամեն հաղաճում եմ որ իմ Տեր ահչար մարդ նաբաղի մասին իր սրտի մեջ մի բան չդնի որովհետև ինչպես որ անունն է այնպես էլ ինքն է նրա անունն նաբաղ է նաբաղը հիմար հաշկանում ես Անгел քաշում, քել ճուն, ինի որ թափածա ուտելիկն է իմ տունը, լեբլեց ու նորսրան դրան կбаժաներ։ Էնը կո նման մարդու անձը շատ անիրավաբար վարվել։ Էսի սկզբից մեծանումա Դավիթին, ինի որ ասումա՝ յուղումա, հետո սկսումա, որ ընդունումա ամդիմանությունը, սկսումա դեղել իմ աստուն կինա։ Աղաչում են որ իմ Տեր ահ չար մարդ նաբաղի մասին իր սրտի մեջ մի բան չդնե։ Որ եթե ինչպես որ անունն է, այնպես էլ ինքն է, նրա անունը նաբաղ է եւ ողնզգամությունը իրեն հետ է, բայց ես քո աղախին իմ ծիրոջ ուղարկած երիտասարդների չտե, երիտասարդներին չտեսա, որտեստեի ես չի թողի տես դատարկ եդգայինտը, Դավիթի պողանջը ի՞նչ է, բժշկումա, Դավիթը որտեղից է տակացել ջուրը լցնում դրան, չեմ տեսե Դավիթ ջան դուներան ո բաղին կարևոր է ես շդկեր եմ իմ մտանիքիմ գլխի սխալը ինչպես 세փորան շդկեց մոսեսի սխալը ու չմեռան չզարկվան եւ հիմա ով եւ հիմա ով Տերին Տերը կենթանի է եւ քո անձնել կենթանի է որ Տերը քեզ չթողեց որ այր ունի մեջ մտնես թե ով էր վրեշխնդի ճարմարտը դավիթը Նաբաղի երփեկչերս բանի Չար վրեժ խնդիր էս արաջի 17-րդ խոսքի Չարը դա Դավիթին է վերաբերվում ասում է Տերը թողեց որ այրունի մեջ մտնես եւ քո վրեժը քո ձեռքովն առնես եւ իմա քո աշտամիներն ու իմ ጢրոճը վատություն անողները նաբաղի պես լինեն եւ իմա այս անձան որ քո աղախինը բերավ իմ ጢրոճը Թողim տiroջ յետևից եկող երիտասարդներին տրվի։ Տեսեք ինչի մաստուն բարերով բժշկումա՝ ի օքիով։ Աղաչում եմ քո աղախնի հանցանքը ներիր, որովհետև Տերը Իմ ጢրոջ համար, տես, որտեն մեծարումա Դավիթին, որտեղ Տերը իմ ጢրոջ համար անպաճար հաստատտուն պիտիշին է, որովհետև իմ Տերը ጢրոջը ապերազները ապերազնեց, եւ քո օրերում քեզ վրա մի ճարություն չգտնվեցավ։ Ոսկես տխմարոբա նաբաղի པաճարով, ինչու ես պատմիա տարատավորում էլի քո opatության վրա մի հատ մեծ գիծ գծ։ Վերջո այն ես դա, քո հրեյա ոսկիի մեջ, ամեն։ 29-ից նորից կամ, բայց թեև քեզ ալացելու համար, քո անձը որոնելու համար մեկ մարդ է վերկացել։ Իմ ጢրոջօքին քո Տեր Աստծո առաջին կյանքի ծրարի մեջ ծրարված պիտի լինի, բայց քո Թշնամիների հոգիները նա կշփրտե Պարսատիքի միջից դուրս եկած քարերի պես։ Տեսնում ես ինչ իմաստուն է։ Դրա համար որբիսի թշնամուցը ազատվես, մի արյուն թափա։ Ընտե ինչ իմաստությամբ بيرեց բժշկեց։ Եվ երբ որ տերը բոլոր քեզ համար ասաց՝ բարությունները իմ ጢրոճը անէ, եւ քեզ Իսրայելի վրա <th> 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 Չլինի խղճի խայթոց կունենաս էլի թո մակուր մնա որ հետո չասես ոբսոս ոնց է նաբարի ջerdաստանը բնաջնջեցի լավ նոաբաղներ ջլատ բնրա կինն ինչ աներ տեսեք իշքան իմաստությամ բացատրեց խիղճ չլինի թե առանց պատճառի արյուն թափեցիր տեսար վերջում է գա որ Դավիթը ընտունեց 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 հասկացրես որ դու զուրտեղ դե իր փորիмар պետք է գար և Գերդաստան բնաջինջանել։ Թե առած պատառի արյուն ཐապեցիթ, կամ իմ տերը ինքն իրեն օգնեց, էլ իր բազուկը իրեն օգնեց։ Եվ եր իր իր երբ տերը իմ տիրոջը հա, բարություն անե, այն ան ժամանակ քո աղախինին իշեցտե, որ փրկեցի քեզի ան աիդուն ཐապելուց եւ մի Գերդաստան բնաջնջելուց։ Տեսեք Դավիթի խոնարությունը։ Եվ Դավիթն ասաց Աբիգիային. «Օրտնյալ լինի Իսրայելի Տեր Աստվածը, որ այսօր քեզ սուղարկեց ից դիմավորելու, եւ օրտնյալ լինի քո խօիմությունը, որ ոչ ոք չկործավ ինձի կոսեսներ։ Դուք կին լինելով երկու բառ ասեցիր ու ես փշրվեցա։ Օրտնյալ լինի քո խօիմությունը, որ Աստվանից ա տրված։ Դե ինձ կինչ ունի, ոչ էլ ամեն մարդունի, որ այդ բար կազմ կդ մարդուն, այդ չարի քիծբրկի է դի վարպետությունը աստված այդ աստվածային парկեվա եւ որնial լինես դու որ այսօր ինձ կագնեցիր այրունի մեջ մտնելուց եւ որ իմ ձերքն ինձ օկներ դե զղճած արդե բայց կենթանի է իսرائیլի Տեր Աստվածը որ ինձ արքելեց քես ճարություն անելուց որ եթե դու շուտով չգայի Արջև է, իր, եվ արջևս չի ելնե իր մինչև է քուց արავոտ նաբաղի տան մեջ մեկ արու մարդ ողջ չեր մնալու ու ղեկ տպագրական թերությունը նորից եմ կարդում մինչև արავոտ նաբաղի տան մեջ մեկ արու մարդ ողջ չեր մնալու եւ Դավիթը Եվ Դավիթը նրա ձեռքից են առավ ինչ որ բերել էր նրա համար եւ նրան ասաց. «Խաղաղությունով տունդ գնա»։ Ահա խոսքըդ լսեցի եւ քո խնդրանքն ընդունեցի։ Դե խնդրեց որ չթայ եր բնաճին չանի, ամեն։ 36։ Եվ Աբիգյան գնաց Նաբագի մոտ։ Եվ ահա նա իր տան մեջ թակավորական խնջուիկի պես խնջուիկ ունեց։ Եվ նաբաղի սիրտը զվարթացել էր։ Եվ նա շատ արփել էր։ Եվ կինը ինչև առավոտ լույս մի պստիկ կամ մեծ բան չպատ մեծ նրան, թե ինչ էր էլի պատարվեր որ Դավիթին չեր անելու եթե ինքը չգնար։ Եվ առավոտը երբ որ նաբաղը գինիցն սթափվեցավ, Նրանք ինը այս բաները պատմես նրան։ Տեսեք, խոհեմքին on խաղաղ մարդուն, բան չի ասի, հարփած մարդուն բան չի ասի, որտեղ նրանք դևերի կառավարման տակ են։ Ան կոնկրետեսելի խայլեր կարա ունի այդ ամուսինը։ Երբ նա խաղաղվի գա տիրոջ ներկայության մեջ, խաղաղության մեջ նոր կարելի է ասել թե ինչա կատարվի եւ եյ եղելությունը եյ պատմել։ Տեսեք Աբիգիայի իմաստությունն ու խոհեմությունն։ Եվ առավոտ երբ որ նաբաղը գինից սթափվեցավ նրանքին այս բաները պատմեց նրան եւ նրա սիրտը իր մեջումը մերավ եւ քար դարաց տեսեք աստված էսի փոջեց նրան Դավիթն էլ էր իր օկանգերս բայց Դավիթի օրած վերջի քայլը կավիդ էր եւ դա հանցանք կլինի հիմա տեսեք ի՞նչ է տպագրական թերությունա եւ նրա սիրտը փաղագծերը բացեց Իրադեմ եւ փագեք դարավ, իր միջումը մెరավ եւ քար դարավ։ Հիմա կարթում եմ մակուրը եւ նրա սիրտը մահացու հարված ստացավ եւ նա քարի պես դար ծավ։ Կողնավ է ли սիրտ ամայրա։ Նորից եմ կարթում եւ նրա սիրտը մահացու հարված ստացավ եւ նա քարի պես դար ծավ։ եւ 10 օրի չափ եղավ Տերը զարqués նաբաղին, որ նաբաղն էլ մեռա, ով մեռավ։ Եվ Դավիթը նաբաղի մեռնելը լսեց, ասաց. «Օրտնյալ է Տերը, Տե դե ուր խցա, որ դատը թողումա Տիրոջը, եթե պետ լինի Տերը Իրանը կորա մերցնի, ամեն»։ Տես mm -hmm. ուրախացավ եւ ինչ ասաց։ Եվ Դավիթը նաբաղի մեռնելը լսեց, ասաց. «Օրտնյալ է Տերը» որ նաբաղի ձեռքից կրած նախատինքիս դատաստանը ինքը դատեց դատը stolեցի տիրոջը ու իշ դատարավ եւ իր ցարային Դավիթին էլի նկատի ունի իր ցարային ճարությունից յետ պահեց եւ Տերը նաբաղի ճարությունը նրա գլխին դարձրեց տեսեք որ ողո քո անդեմ ողորմած մարդու անդեմ որ դու անգութ լինես Տեկուս արստան ասում ողանաս, որ քունեգության մեջ քո կողքին կողնելա։ Դուն արա որը նայավ մահացու արված ու դես որտե որտին քո ստասված կոմար կռապաշտությունա դարը։ Այսին դու մամոնայա աշտես, նյութա աշտես ոչ թե ոքեոր։ Եվ Տերն աբաղի ճարությունը նրա գլխին դարձեց։ Ուրեմն աբաղնելուները մեղք, տիրոջ առաջ զզվելի կայլ։ Եվ Դավիթը մարդուղարկեց եւ Աբիգիայի հետ խոսեց որ նրան իր համար կինառն է եւ Դավիթի զարաները գնացին կարմեղոս Աբիգիայի մոտ եւ նրա հետ խոսեցին եւ ասեցին Դավիթը մեզ քեզ մոտ ուղարկեց որ քեզ իրան կինառն է եւ նա վեր կացավ եւ իր երեսի վրա ոչ մի չեվ գետինը երկրպակություն արավ եւ ասաց ահա քո աղախինը ող սпасավոր լինի իմ Տիրոջ цаրաների ոդքերը լվանալու համար եւ աբիգիան շուտով կագնեց էշը հետացավ ինքը եւ իրան հետեւո հինգ աղճիկներ դես է քինգ աղճիկ ուներ բայց Դավիթը դրան չնայեց նայեց նրա խայիմության ու իդել տեսքով գեղեցիկ էր իմաստանան նայեց որ դեսքին շատ չի ճալինում եւ աբիգիան շուտով կագնեց Եշե հեցավ ինքը եւ Իրան հետեւող 5 աղջիկները եւ Դավidի падգամավորների յետելից գնաց եւ նրա կինը եղավ։ Դավidը ሄզրայելից Աքի նոամինը լարավ եւ այս երկուսնել նրա կանայքը եղան։ Բայց Սավուղը իր մեխքող աղջիկը, որ Դավidին կին, Դավidի կինն է, Գարի մացի լայսի ворթի փախտի էլին տվավ տեսեք կինը վերցեց մեղքողը Դավիթի օրինաւոր կիններ, որին առեր եր բղշտացիների 100-ը ունե, բայց 200-ըլ պատություն էր տարի, ամեն։ Էդի Դավիթի է առեր, բայց էդի պիտի չզրկեր Սավուղը, բայց Սավուղը վրիշխնդիր եղավ եւ կնոջի էդ իր աղջիկը վերեց եւ պսակեց ուրիշի հետ։ Այսքանով ավարտեցինք Արաջի Թակավորած 25-րդ գլխուխը։ Ամեն եւ ավարտվավ այսօրվա մեր ծերտողությունը։ Մնակ ጢրոջ անմարելի սիրո խաղության մեջ, եթե եկ խաղության ու սրբության, որտեղ aras խաղության ու սրբության մեկը տերը չի տեսնի, իշքան կարակորորի քրիստոսանաման դարեկ, անորպես քայլելեք, խոսեք ու գործեք։ Ամեն։